Հինգշաբթի Կապանի քաղաքապետարանում տեղի ունեցավ ընթացիկ տարվա ավականու առաջին նիստը, որի օրակարգի հարցերը 12-ն էին։ Նախ ֆինանսատնտեսական բաժնի պետ Իվետա Թադևոսյանը հակիրճ ներկայացրեց 2013 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Հակառակ քարտային համակ 2013 թվականի բյուջեի ընդամենը երկամունքները կատարվել են 97%-ով, այսինքն 1.61 միլիոն դրամի դիմաց փաստացիությունները կազմել են 1.28 միլիոն, որը շուրջ 16.7%-ով կամ 48 միլիոն դրամով ավել է 2016 թվականի ցուցանիշներից։ Բյուջեի փաստացի հավաքագրված իրավունքների ընդհանուր ծավալում սեփական իրավունքները կազմել են 31% կամ 329 միլիոն դրամ։ Նախատեսված ազգիստա ունկեր վերաբերյալ ուղղթական վերաբերյալ, այսինքն նախատեսված 358 միլիոն դրամի դիմաց սեփական իրավունքների փաստացի կազմել է 329 միլիոն, սեփական իրավունքները կատարվել են 91.8%-ով և 17%-ով գերազանցում են 12 թվականի հավաքագրման ցուցանիշներից։ Համայնքի եկամունքների ազգիսի բարձր մակարդակը հնարավորություն տվեց համայնքին ամբողջությամբ վարել 12 թվականի բյուջեի նախատեսված նախորդ տարիների պարտքերը և հաշվետու տարին ավարտել առանց պարտքերի։ Համայնքի եկամունքները նախատեսված 1.74 միլիոն դրամի դիմաց ֆինանսավորումը կազմել է 1.22 միլիոն դրամ, որից ընդհանուր բնույթի հանրային ծառայություններին հատկացվել է 175 միլիոն դրամ, շրջակա միջավայրի պաշտպանությանը 222 միլիոն դրամ, բնակարանային շինարարություն և կոմունալ ծառայություններին 25 միլիոն դրամ, հանգիստ մշակույթ և կրող 122 միլիոն դրամ, կրթությանը 479 միլիոն դրամ և սոցիալական պաշտպանությանը 16 միլիոն դրամ։ Հաշվետվությունը հաստատելուց հետո ավականին հավանություն տվեց նաև համայնքի սեփականություն համարվող գույքի 2013 թվականի գույքագրման փաստաթղթերի։ Գույքագրման արդյունքները նախանին քաղաքապետարանի ինտակառուցման նախադրության ուսումնասիրությունների կատարումը քաղաքապետարանը դպրոցում ասիթի որը ընդհանրապես կատարվել է, նաև այն նախադրության ուսումնասիրությունը քաղաքապետարանի ինտակառուցման ոչ առանց կազմակերպության որտեղ կապիտալներ դուրներ են կատարել նախորդ տարի համաձայն Իվետա Թադևոսյանն այնուհետև ներկայացրեց նախորդ տարվա դեկտեմբերի 25-ի ավականու որոշումներից մեկում կատարված փոփոխությունների և լրացումների մասին որոշման նախագիծը։ Այս փոփոխությունը կապված է տարածքի ազատ նախագծից, այն որոշման մեջ նշվում է 25-ի դեկտեմբերի բյուջեն ձգողումը հաստատվել է դեկտեմբերի 25-ին, ուստի դրանից հետո մենք ունեցել ենք աշխատանքային օրեր և այդ գումարները մտադրվել օրգանիզապետական մաշում, մենք ունեցել ենք և ֆոնդային բյուջեի մնացորդ և տարեսկզբի վարչական բյուջեի մնացորդ, որ չէր արտացոլվել բյուջեի։ Եվ այսօր հիմնական փոփոխությունը կապված է այդ տարեսկզբի ազատ մնացորդի հետ։ Վարչական բյուջեի տարեսկզբի ազատ մնացորդը 14.501 միլիոն դրամ, իսկ ֆոնդայինը 4.54 միլիոն դրամ։ Հիմնական փոփոխությունը կապված է սրանով։ Համայնքի 2014 թվականի բյուջեի վարչական մասի պահուստային ֆոնդից գումար հատկացվեց համայնքային ենթակայության հիմնարկների որոշ խնդիրների լուծում տալու համար։ Այս որոշման հիմնական նպատակը առաջին կետով Կապան բարեգործական հիմնադրամի որպես համայնքի ներդրում հատկացնել 14.015.000 դրամ։ Այս հատկացումը հիմնական կապված է բարեգործական հիմնադրամի հետ երկրորդ պայմանագրի, որը կատարվել է 2 աշխատանք, մեկը վերելակների վերանորոգում է, իսկ երկրորդը թիվ 6 մանկապարտեզում, մեկ ֆոնդասենյակի ավելակ վերանորոգման հետ։ Իսկ գումար չունենալու պատճառով Կապան բարեգործական հիմնադրամը չի կարողացել ֆինանսավորել և եռակող պայմանագրի հիմք ընդունելով այսօր ձեզ ներկայացնում այդ հատկացումը հատկացնել, որպեսզի կարողանա բարեգործական ամբողջությամբ բարեկարգել։ Երկրորդը Կապանի թիվ 4 նախադրողական ուսումնական հաստատությանը
265000 դրամ հատկացնել սառնարան ձեռքբերելու համար եւ 235000 դրամ 11 մարկապատ նախագծական ֆինանսական հաստատությանը այս սառնարան ձեռքբերելու համար։ Եվ 4-րդ կետը՝ կապանքի գլխավոր հատակագծի հարամշակման նախագծի իրականացման աշխատանքների համար 6 միլիոն դրամ։ Նախնական տվյալներով բավականին գումար է պահանջում այդ ծառայության համար։ Ինչ պատճառներով կա նախնական պայմանավորվածություն 6 միլիոն դրամի շրջանակներում այդ ամենը իրականացնել։ Հիմա ստույգ 6 միլիոն դրամ, թե մի քիչ ավելի, թե մի քիչ պակաս, դեռ չեմ կարող ասել։ Ամենայն դեպքում դա ձեզ ներկայացնեմ։ Կապանի քաղաքապետի աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատար Նորայր Հարությունյանն էլ ներկաներին ցանոթացրեց ատլետիկայի մարզադպրոցի նոր հաստիքացուցակին։ Խոսքը վերաբերում է ատլետիկայի դպրոցում նորացիչ մեթոդական բաղավարի հաստիք առնելուց, հաշվի առնելով, որ ատլետիկայի մարզադպրոցի հիմնականում մեր ստացումն է դիմացումներ անցկացնելու շուտով արտոնացիչ հաստատությունը եւ նման խնդիր առաջացել օժանդակ բաղավարի հաստիք առնելու։ Եվ այստեղ հերթական բանակում առուսակ առաջին կետում մեկ հաստիքի կառնասում եւ երկրորդ կետում ընդհանուր մեր աշխատահարցի ֆոնդը առնասում է դրանցում։ Մնացած 7 կետերով ավականին հաստատեց համայնքային սեփականության հետ կատարված փոփոխությունների մասին որոշումները։ Օրակարգից դուրս Նելի Շահնազարյանը հանդես եկավ առաջարկությամբ։ Ունենալու քաղաքի հանրային խորհուրդ, որը կապավորի հանրության քաղաքացիների հասարակական կազմակերպությունների բոլոր շերտերի բոլոր խավերի աշխատանքները քաղաքապետարանի հետ, ինչպես նաև քաղաքում իրականացվող բոլոր միջոցառումներ կանոնակարգի։ Ուրեմն այդ խորհրդի կազմում նաև ձեր կողմից պետք է լինեն առաջարկություններ, նաև դուք պետք է մասնակցեք դրա ձևավորման ձեր առաջարկություններով։ Մոտավորապես ուսումնասիրել ենք, ես հանել եմ նաև պետության մեր աշխարհային հանրային խորհրդի բերը, կառուցվածքը, կանոնադրությունը, պատմությունը, ինչպիսին պետք է լինի, ինչ գործառույթներ պետք է անի, ինչպես պետք է ձևավորվի, քանի օգուտ պետք է լինի։ Սա կմշակվի մեր համայնքի համար, բայց ես խնդրում եմ նաև դուք ձեր առաջարկություններով հանդես գաք և կազմում, և աշխատանքներում, և նպատակների համար, և ինչ որ գտնում եք հարմարի ունենալ հանրային խորհրդի համար։ Ավականին ժամանակ խնդրեց քննարկելու և առաջարկի վերաբերյալ իր կարծիքը հայտնելու համար։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ մի շարք օրենքներում փոփոխություններ է կատարվել։ Ընդհանրապես է նաև համայնքներին վերաբերող տեղական ինքնակառավարման մարմինների կողմից դրամական պահանջների վերաբերյալ կայացած որոշումների հարկադիր կարգով կատարման հնարավորությունների մասին օրենքը։ Ըստ այդ հարկադիր վճարումները իրականացնելու է տվյալ համայնքի ղեկավարը առանց դատական միջամտության։ Օրենքի մասին պարզաբանում է մարզպետարանի աշխատակազմի իրավաբանական բաժնի պետը։ Առաջի հերթին ես ուզում եմ հղում կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 5-րդ հոդվածին, որ պետական և տեղական ինքնակառավարման մարմինները ու նրանց պաշտոնական անձիկ իրավասու են կատարելու այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրության կամ օրենքներով։ Հարկերի մասին օրենքի 29-րդ 1-1 հոդվածը ավելացվել է, որ հարկային պարտավորությունների գումարների գծով վճարումը սահմանված ժամկետում ուշացնելու դեպքում հարկային մարմինը կամ տեղական ինքնակառավարման մարմինը որոշում է կայացնում, ասենք, հարկ վճարողից ժամանակին չվճարված գումարը գանձելու վերաբերյալ։ Միտքը, ասենք, կարճ ասած, եւ այդ պահանջը ցանոցում է այդ, ով որ պետք է այդ գումարը վճարի, նրան։ Կարճ կոնկրետ գրված է այդ առումով, որ նա պարտավոր է արդեն, դա օրենքի պահանջ է, դա ոչ հարկային մարմնի, ոչ տեղական ինքնակառավարման մարմնի կամ նրա պաշտոնական անձի ցանկությունը։ Օրենքով սահմանված է, օրենքով այդ դրույթը պետք է կատարվել, եւ տվյալ դեպքում հարկային մարմինի եւ տեղական ինքնակառավարման մարմինի ես խոսքս ուշադրություն կդարձնեմ տեղական ինքնակառավարման մարմինի վրա, որովհետեւ
դա այսօր մեր խնդիրը հենց տեղական ինքնակառավար մարմինների կողմից կատարող գործառույթների ապահովումն է։ Մեր տեղական ինքնակառավար մարմինները պարտավոր են ինչ անել, օրենքի պահանջը կատարել։ Եվ դրամական պահանջների կատարման բավարարման համար նա պետք է ընդունի վարչական ակտ, ասենք իրավական ակտ, որոշում, կարգադրություն, հիմնականում դրանք երկուսն են տեղական ինքնակառավար մարմինների կողմից ընդունում, այլ մարմիններում հրամանել կարող է ձևակերպել, և այդ վարչական ակտը իր ներգործությունը պետք է ունենա տվյալ հարաբերությունների կարգավորման համար։ Եթե քաղաքացին, կամավոր ես ասեցի, որ կամավոր չի կարողանում կատարել կամ չի ցանկանում կատարել, պետք է ասենք համայնքի ղեկավարը ինքը իր ներգործության միջոցները ձեռնարկի։ Մինչ այդ օրենքի ուժի մեջ մտնելը համայնքը դատական հայց էր ներկայացնում համապատասխան Ացյանի դատարանին ու բռնականացման պահանջ էր դնում, ընդ որում գումարի չափը և հիմնավորումները, այսինքն հայցապահանջները դա։ Այսօր օրենքի մեջ, այսպես ասած, փոփոխություն է կատարվել, որով ոչ թե դատական կարգով պետք է կատարվի, թեկուզ դատական կարգով կատարելը էլ ուժի մեջ է։ Ես քիչ հետո կբացատրեմ, դա այն դեպքում կարող է լինել, երբ վեճ կլինի, ասենք վարչական մարմնի և ասենք տվյալ սուբյեկտի միջև վեճ կառաջանա, որ ասենք ճիշտ չես գրել կամ ճիշտ չես հաշվարկել, ու դրա այդ վեճը արդեն պետք է քննվի միայն դատական կարգով։ Իսկ եթե մարմինը վարչական ակտ է ընդունում և պարտապանին, այսպես ասած, պահանջ է ներկայացնում, որ դուք պարտավոր եք, ոսում 2010 թվականից այսքան ժամանակ չեք կատարել այդ վճարումները, որը առաջացրել է որոշակի գումար։ Այդ որոշակի գումարի բռնականացման համար խնդիրը պետք է դրվի, որ այդ վարչական մարմնի ընդունած ակտը երրորդ ժամկետում տեղակ պահի տվյալ քաղաքացուն, քաղաքացուն հրավիրվի, ասենք տվյալ գյուղապետարան կամ քաղաքապետարան, նրան բացատրվի առաջացած պարտքի հիմնավորումները ու արձանագրություն կազմի, որ իրոք տեսեք այս պարտքերը առաջացել են, ասենք ձեր կողմից պարտավորությունների չկատարման հետևանքը։ Եվ այդ հետևանքը ինչն է առաջացնում, եթե քաղաքացին ինքը ընկալում է այդ խնդիրները և իր պարտքի հասկացությունը, գոյացությունը հասկանում է, ընդունում է, նա արձանագրություն է կազմում, փոխադարձ ակտ են կազմում, ստորագրում է, վերջապես այդ խնդրի մեջ տեղավորելու ինքը հնարավորություն ունենալու ցանկություն է ունենում, կամ տեղավորել, կամ չկամ կատեգորիկա, եթե հրաժարվում է տվյալ դեպքում վարչական մարմինը, ասենք համայնքի ղեկավարը պետք է վարչական վարույթ ընդունելու որոշումից հետո 10 օրից հետո էլ որոշում կայացնի այդ պարտապանի, այսպես ասած, զգույքի վրա արգելանք դնելու համար։ Պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում ևս փոփոխություններ կա։ Կառավարության 2004 թվականի 318 որոշմամբ պետության երաշխավորված անվճար բժշկական օգնության և սպասարկման մասին որոշման մեջ փոփոխություն է կատարել։ Ուղղակի այնտեղ փոփոխության հիմնական խնդիրը եղել է, որ բժշկական օգնության և սպասարկման կարող են ստանալ ընտանեկան նպաստի համակարգում հաշվառված, ասենք բալային միավոր 30 էր, 30 միավորից և ավելի բարձր, նախկինում 36 էր գրված, այս թիվը փոխվել է, ուղղակի այսօր դա հիմնականում կապված է մեր սոցիալական ծառայություններում հաշվառված անձանց բժշկական օգնության, որպես սոցիալապես անապահով մարդիկ դրանց հետ։ Հետագա խնդիրներից խուսափելու համար բաժնի պետը իրազեկում է արտաքին գովազդով զբաղողներին, հիշեցնում, որ այստեղ ևս կան հստակ սահմանված կանոններ։ Տեղական ինքնակառավար մարմինների մասին օրենքի 37 հոդվածի առաջին մասի 8-րդ կետով համայնքի ղեկավարը համայնքի քաղաքաշինական կանոնադրության համապատասխան տալիս է արտաքին գովազդի թույլատրություն, տեղադրելու թույլատրություն, որը համարում է համայնքի ղեկավարի պարտադիր լիազորությունը, ասենք օրենքով սահմանված, դա էլ է օրենք, գովազդի մասին օրենքով էլ կա, տեղական ինքնակառավար մասին օրենքով էլ կա։ Եվ տեսեք, տեղական ինքնակառավար մասին օրենքի 16-րդ հոդվածի, ասենք 18-րդ կետի համաձայն համայնքի ավականին, մեր համայնքի ավականին, մեր համայնքում սահմանվում են նաև տեղական տուրքեր և վճարներ։ Տուրքերի վճարները օրենքով սահմանված են, հաստատված են, մենք սահմանում ենք մեր համայնքի համար ցանկացած այդ ցանկի մեջ ընդգրկված տուրքերի վճարները, և գովազդի մասին էլ կան։ Եվ գովազդի մասին կա գովազդ տեղադրելու թույլտվությունը ըստ նպատակային նշանակության, ով որ ցանկանում է դիմում են համայնքի ղեկավարին և այդ խնդիրները կատարում են։ Ստեղ մի հատ փոքր հարց կա, շատ փոքր հարց, որ մեր քաղաքացիների կողմից անուշադրության եմ այտնում, որ ցանկացած մարդ ինչ որ ուզում է անել, ինքը
մինչ փոխարեն այդ բնագավառը մի հատ ուսումնասիրի կատարի, ինքը կատարում է, ասում է, ես չգիտեմ կամ ես չեմ հասկացել, ինչ չեն ասել, սակայն յուրաքանչյուր մարդ, որպեսզի ինքը ինչ-որ գործողություն կատարի, որպեսզի օրինախաղ չլինի, ինքը պետք է նաև տվյալ բնագավառը ուսումնասիրի և հասկանա, որ իր գործողություններով մեկին չի վնասում, կամ որևէ մեկի կներեք իրավունքները չի խախտում և վերջապես իր գործողությունները նա պետության կողմից կամ համայնքի կողմից ընդունված համաչափության, օրինականության կանոններով ճիշտ է, թե ոչ։ Պարզ ասած, եթե որևէ մեկը անհատական ձեռնարկատիրական գործնեություն է իրականացնում, ինչ-որ գործնեություն է իրականացնում որոշակի տարածքով և որոշակի արտաքին գովազդ ունի, և ցույց է տալիս նա այնտեղ ինչ է կտրում, թե մազերը հարթարանք է, թե ատացագործություն է անում, թե կոշիկ է կարում, դա կարևոր չի, ինչ-որ փոքր ցուցանակ կա տեղադրված, դրա համար համայնքի ավագանի տուրք է սահմանում, որ այդ այլ գովազդի համար, խոսքը այլ գովազդի համար, ոչ թե մեծ գովազդների համար, որոնք թույլատրելի տեսնում եք հեռուստատեսությամբ տալիս են ամեն օր, այլ գովազդի համար համայնքի ավագանին կարող է տուրք սահմանել 500-ից մինչև 1200 դրամ։ Համայնքում սահմանվում են պարտադիր այդ նորմերը։ Սյունիքի մարզը համեմատավ մյուս մարզերի հետ, Կարլեն Կոզմանովը վստահեցնում է, այս առումով մարզի բնակչությունը պարտաճանաչ է, հիմնականում ժամանակին է կատարում իր պարտականությունները։